Ես Աննան եմ։ Ակադեմիայում ջունիոր ծրագրի շրջանակներում դասավանդում եմ ծրագրավորում։ Այս պահին ուսանողների մոտ ընթանում է մաթեմատիկայի դաս։ Եկեք մտնենք և հասկանանք, թե ինչ են ուսումնասիրում։ Կոորդինատային հարթության վրա։ Այս պահին ուսումնասիրում ենք ֆունկցիայի գրաֆիկի ձևափոխությունները։ Ողջույն, սա մեր անգլերենի դասն է, մասնավորապես intermediate մակարդակի ջունիորների հետ։ Մենք սովորաբար մեր դասը բաժանում ենք մի քանի մասի։ Ունենում ենք speaking-ի կտոր, ունենում ենք քերականության կտոր և ունենում ենք նոր բառապաշարի կտոր և վերջում ունենում ենք listening։ Երբևէ եղել է ինչ-որ կենցաղային տեխնիկա, որի աշխատանքը քեզ հետաքրքրի և հենց այդ պատճառով որոշես, որ ուզում ես ուսումնասիրել ծրագրավորումը։ Այո, հենց համակարգիչների աշխատանքը ինձ շատ է հետաքրքրել ու համակարգչի արխիտեկտուրան այստեղ ուսումնասիրեցի, շատ հետաքրքրեց։ Հենց ChatGPT-ին դպրոցում ուսումնասիրել, օգտագործելուց հետաքրքիր ա եղել, թե ինչպես է ստեղծվել։ Մենք նոր բառապաշարի քննարկում ենք անում և դա անում ենք խաղի միջոցով։ For example, when you want to apply for a job, Be able to do something. Մաթեմատիկայի թեմաներից ամենաշատը ո՞րն եք հավանել։ Դեկարտյան արտադրելը։ Academy Junior ծրագրի շրջանակներում մենք ուսումնասիրում ենք ծրագրավորում, անգլերեն և մաթեմատիկա։ Նոր ընդունելությունը արդեն բաց է։ Գրանցվելու համար կարող եք այցելել Pixart Academy կայք և այնտեղ լրացնել ձեր տվյալները։